Սկսենք։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, հարգելի լրատվամիջոցի ներկայացուցիչներ։ Ես Լևոն Չուկակլյանն եմ, Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության անդամ։ Այսօր հրատապ բրիֆինգ ունենք կապված նախընտրական շրջանում ընտրական գործընթացների խոչընդոտման, անարդար մրցակցային պայմանների ստեղծման հետ կապված։ Եվ այսպես, օրեր առաջ Արմավիրի մեր գրասենյակում տեղի ունեցավ ճանաչողական կամավորների հետ հանդիպում։ Նշված երիտասարդները կամավորագրվել էին, որպեսզի ըստ հայտարարության միանան մեզ, գործունեություն ծավալեն եւ իրականացնեն կամավորական աշխատանքներ։ Մենք հանդիպան հետ կապված հրապարակեցինք լուսանկարներ, իսկ լուսանկարների հրապարակումից հետո տեղի ունեցավ այն, ինչը որ կոչվում է ժողովրդավարության հիմքերը խարխլել։ Նրանց լուսանկարները տարածքային կառավարման եւ տեղական մարմինների միջոցով ուղարկվեց նրանց ուսման վայրեր, ծնողների աշխատանքի վայրեր եւ բարեկամների ընտանիք մտնելով բարեկամների միջոցով, ընտանիքների անդամների միջոցով ճնշումների արդյունքում նրանց փորձում են վախեցնել, որպեսզի այլևս անձնավորված որևէ կապ չունենան մեզ հետ, ովքեր որ նախաձեռնել են Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության գործունեությունը հենց Արմավիրի մարզում եւ իհարկե չմասնակցեն մեր նախաձեռնություններին եւ քաղաքական գործընթացներին։ Սա ինքնին խոսում է, որ իշխանությունը վախեցած է երիտասարդներից, ովքեր մտածում են, հասկանում են, գիտակցում են իրավիճակը եւ փորձում են իրականացնել փոփոխություններ։ Նրանք փորձում են ձևավորել վախի մթնոլորտ, սակայն մենք այստեղ ենք ասելու, որ դա նրանց մոտ չի ստացվելու։ Վախի մթնոլորտը Հայաստանի Հանրապետությունում հաղթահարված է։ Եվ անգամ սպառնալիքների եւ տարատեսակ գործողությունների արդյունքում նրանք չեն հասնելու իրենց ուզածին։ Մենք այս ամենը փաստագրելու ենք, անգլերենով պատրաստելու ենք նաեւ միջազգային զեկույց այս ամեն ինչի վերաբերյալ եւ ներկայացնելու ենք համապատասխան բոլոր միջազգային կազմակերպություններին եւ իհարկե պատկան մարմիններին։ Նրանք վերցրել են լրիվ նույն գիծը, ինչ որ տարվում էր նախկինում։ Ուղղակի զարմանալի է, նախկինից ինչով են տարբերվում, որևէ բան կա, որ տարբերվում են նախկինից եւ իրենք նախկին են արդեն որ կա։ Նաեւ այս մասով մենք օրեր առաջ խոսեցինք, որ Մեծամոր համայնքում եւս եղել են նախընտրական անարդար մրցակցության եւ խոչընդոտման դեպքեր, որոնց մասով իմ գործընկերը եւս կշարունակի։ Խնդրեմ։ Ողջունում եմ հարգելի գործընկերներ,